Հունաստանի մայրաքաղաք Աթենքում թուրքական CNN թուրքի թղթակից Գյորգո Կիրպակին ներկայացրել է Թուրքիայում ընթացող ընտրությունների վերաբերյալ Հունաստանում տիրող տրամադրությունները։ Ըստ Կիրպակի, չնայած նրան, որ դեռևս վերջնական տվյալները չեն հրապարակվել և արդյունքները չեն ամփոփվել, Աթենքում Թուրքիայում իշխող արդարություն և զարգացում կուսակցության առաջնորդ երկրի նախագահ ժողովրդաշինքի միասնական տեխնացու Ռեջեփ Թայիփ Էրդողանին համարում են նախագահական ընտրությունների հաղթող։ Թուրք լրագրողի փոխանցմամբ հունական կատիմերին ուրաթերթը գրել է. Էրդողանն իջիքարեց սոցհարցումներն իսկ քրիշդարող լուն հարացրեց իր սպասումները։ Երկրորդ փուլում Գորդիան հանգույցը Սինան Օղանին ձայն տվողներն են կտրելու։ Գրեթե անհավանական է, որ Էրդողանի օգտին քվեարկած անձիկ երկրորդ փուլում այլ ընտրություն կատարեն։ Իսկ Sky հեռուստաընկերությունը տվել է հետևյալ գնահատականը. Քվեարկության ավարտը մի կողմից ուղեկցվում էր խանդավառ ամբոխի առաջ Էրդողանի երկերով, իսկ մյուս կողմից տեսախցիկների առաջ ազգդաշինքի ղեկավարների հազարավոր խոսքերով։ Սրանք ամեն ինչ բացատրում են. Էրդողանը սրբեց տարավ։